Իմ նոր տարի մանկական ինտերակտիվ երաժշտական ներկայացումը կրկին Հայաստանի երկի պետական թատրոնի բեմում է։ Համանորի հրաշքը փոխանցելու եւ ստեղծված դժվար պայմաններում արցախցի փոքրիկներին ուրախ ժամանց պարգևելու համար Team Telecom Armenia-ն միացել է Հայաստանի երկի պետական թատրոնի նախաձեռնությանը, հազար արցախցի երեխաների նվիրելով երաժշտական ներկայացման տոմսեր։ Team Telecom Armenia-ի փոխտնօրեն Արամ Բարսեղյանը նշում է, որ այս համագործակցությունն ամբողջացնում է ընկերության կողմից Արցախից բռնի տեղահանված մեր հայրենակիցների համար իրականացվող աջակցության ծրագրերը։ Սեպտեմբերյան իրադարձություններից անմիջապես հետո մենք թիմով միացել ենք արցախցիներին օգնելու կարևոր գործին։ Առաջինիսկ օրվանից տրամադրել ենք ԱՄՃ հեռարտակցության ծառայություններ, վերականգնել 097 համարաշարքի աշխատանքը Հայաստանում։ Շատ ուրախ ենք, որ մեզ արդեն միացել են մի քանի տասնյակ արցախցի մասնագետներ, եւ այսօր ամանորին ընդառաջ մենք թիմով միացել ենք երկի պետական թատրոնի նախաձեռնությանը եւ ամանորյա հրաշքներ եւ ժպիտներ պարգևել արցախահայ բալիկներին։ Սկսեցինք։ Ներկայացմանը մասնակցում են Արցախից բռնի տեղահանված եւ կորուստ ունեցող ընտանիքների երեխաները։ Վերջիններիս ընտրությունը կատարվել է հայորդի նախաձեռնության միջոցով։ Գործունեության ամբողջ ընթացքում երկի պետական թատրոնն ուշադրության կենտրոնում է պահել արցախցի հանդիսատեսին եւ ամեն տարի ամանորին ներկայացումներ է ունեցել Արցախում։ Պատմում է թատրոնի տնօրեն Մանե Գրիգորյանը։ Հայաստանի երկի պետական թատրոնը տարիներ շարունակ ամանորին մեկնել է Արցախ եւ տոն պարգևել արցախցի փոքրիկներին այնտեղ ամանորյա մանկական ներկայացումներով, ու մեզ համար անչափ կարևոր էր այս ավանդույթը պահպանել եւ արդեն Հայաստանում հյուրընկալել մեր փոքրիկներին երկի պետական թատրոնում, եւ մեզ միացավ Team Telecom Armenia ընկերությունը, ու մենք Արցախից բռնի տեղահանված ընտանիքների եւ կորուստ ունեցող ընտանիքների 1000 երեխաների նվիրեցինք տոմսեր մեր ամանորյա ներկայացման, եւ հույս ունենք, որ ներկայացումից հետո նրանք կրկին կհավատան հրաշքին ու երազանքներին անկախ ամեն ինչից, եւ շատ ուրախ ենք, որ տեսանք նրանց փայլող աչքերը եւ լսեցինք նրանց բարձր ծիծաղը։ Իմ նոր տարի երաժշտական ներկայացումը տեղի է ունենալու մինչեւ հունվարի 7-ը։ Լուսինե Գրիգորյան, Free News, Ազատ լուրեր։